դիտում եք 30 րոպե ծրագիրը AMGA-ի հերոստականի եթերում բարի երեկո։ 30 տարի առաջ դեկտեմբերի 7-ին տեղի ունեցավ ահասարսուռ մի իրադարձություն, որը մեր պատմության մեջ մտա որպես Սպիտակի երկրաշարժ։ 11:41 առավոտյան տևած մի քանի 20-30 վայրկյան տևած ցնցումները խլեցին 25,000-ից ավելի կյանքեր, տասնյակ գյուղեր եւ քաղաքներ ավերվեցին, 500,000-ից ավելի մարդիկ դարձան անտուն եւ ցավոք մինչ օրս էլ նրանց բնակարանի խնդիրները դեռևս լուծված չեն։ 30 տարին ենք այս տարելիցն ենք նշելու այս տարի, հիշելու ենք եւ փորձելու ենք հասկանալ թե ինչ տեղի ունեցավ եւ ինչու, որովհետեւ նմանատիպ շատ երկրաշարժների հետ համատած մեզ մոտ Հայաստանում կարծես թե շատ ավելի վատ հետևանքներ գրանցվեցին։ Այսօր իմ զրուցակիցներն են մարդիկ, ովքեր այն ժամանակ եղել են հենց Սպիտակում եւ Գյումրիում. Մարգարիտա Խլղացյան, դեղագործ, երգիչ, ով բնակվում է Լոս Անջելեսում, եւ Հովանես Կոշկակարյան, լուսանկարիչ եւ լրագրող։ Բարի երեկո, շնորհակալություն իմ հրավեր ընդունելու համար։ Բարի երեկո, արդ։ Ասեմ, որ Մարգարիտան Գյումրիից է ծագումով, իսկ Հովանեսը Սպիտակից, եւ երկուսն էլ երկրաշարժի ժամանակ գտնվում են հենց իրենց քաղաքներում, նաեւ կենթանի վկայություն են։ Մինչ մեր զրույցը սկսել է, ուզում մի քանի փաստեր բերել։ Փաստորեն հիշելու համար, ուրեմն 17,000 մարդ զոհվեց Գյումրիում, այսինքն 25,000 ընդհանուր զոհերի մասին է խոսվում, բայց նաև նշվում է, որ կարող է շատ լինել, դա պաշտոնական տվյալն է, 25,000-ը, բայց այսպիսի մի պաշտոնական հաղորդագրության մասին էլ ասել։ Ըստ պաշտոնական հաղորդագրության 58 գյուղ ամբողջովին վերացել են։ Եթե ամեն մի գյուղում 500 հոգի զոհված լինեն, որովհետև օրինակ Նալբանդի պես գյուղը ուներ 5,000 բնակիչ։ Այո։ Եթե ամեն մի գյուղում 500 հոգի զոհված լինի, արդեն դա 29,000 է պաշտոնական։ Ես պաշտոնական թվերը ասեմ, հետո մենք կքննարկենք այդ մասին։ Ուրեմն ավերված քաղաքների թիվը ազնշվում է որպես 11, դա պաշտոնական թվերն են, որ ես վերցրել եմ պաշտոնական աղբյուրներից։ Գյուղերի թիվը, ինչպես նշեցիք, 58 ավերված, դուժած քաղաքների թիվը 21, դուժած գյուղերի թիվ, այսինքն ընդհանուր առմամբ, էլի, որտեղ դա միայն այդ երեք շրջանները չէր, այլ նաև հարակից շրջանները, 342 գյուղ է դուժել, անօթև անմնացածների թիվը 514,000, այսինքն 500,000-ից ավել, ուրեմն զոհերի թիվը ըստ պաշտոնական դարձյալ Գյումրիում 17,000, Սպիտակում 4,000, Վանաձորում 1,200, Ախուրյանում 500, Ստեփանովանում 125, սրանք պաշտոնական թվերն են, բայց ինչպես դուք նշում եք, եթե ամեն գյուղում նույնիսկ 500 մարդ զոհվեր, դա նշանակում է, որ շատ ավելի շատ պիտի լիներ, դրա համար նշվում է 50,000 թիվը, չէ՞։ Ինչու են թաքցնում դա, ինչ կարող եք ասել, այսինքն միգուցե չեն ուզում իրական պատկերը, կա այդպիսի… Հիշենք, թե ինչպես օրինակ առաջի օրերին դրսի օգնությունները Մոսկվայից մերժեցին, եթե պաշտոնական տվյալները իրենք իրականը ներկայացնեին, արդեն դա լինում էր միջազգային օրենքի տակ, բաց գոտի պիտի հայտարարվեր, իրավունք չունեին մերժելու եւ ամենը կարող էին ազատ գալ եւ այդ իրավիճակը տեսնել, գումարած ճառագայթման խնդիրը կար, ամեն մի խնդիրը կար, այսինքն ամեն դեպքում միտում կար, միտում կար, որպեսզի առաջ լավ այդ միտումների եւ նաեւ վարկածներ են առաջ քաշվել, դրա մասին կխոսենք առաջիկա 30 րոպեի ընթացքում, նախ ուզում եմ մի փոքր, որտեղ ինչպես արդեն նշեցի, երկուսն էլ եղել եք այդտեղ երկրաշարժ ժամանակ, հիշենք ինչով եք, օրինակ Մարգարիտա, դուք Գյումրիում եք եւ դեղագործ եք աշխատում այդ ժամանակ։ Այո, ես քաղաքի մեծ տեղատներից մեկում բաժնի վարիչ էի աշխատում, պատրաստի տեղաձևերի բաժնում, դա Երևանյան խճուղու վրա էր եւ այն կարմիր շենք կար, երկու հատ իրար զուգահեռ, շատ գեղեցիկ շենքեր էին, հենց Երևանի կողմից որ գալիս են, այդ շենքի առաջի ամբողջ հարկում ներքևի տեղատուններ, եւ ինչու եմ ես ամեն ինչ ես ասում, որտեղ այնքան պատկերավոր եմ ես այդ րոպեն հիշում, 30 տարի անցել է, բայց կարծես թե երեկ լիներ, այդպես դաջված է իմ ուղեղում, եւ այդ օրը նույնիսկ իմ աշխատանքի գնալուց ես առավոտյան արթնացա եւ զարմացա, որ այդքան տաք էր,
եղանակ։ Սովորաբար այդ ամսին, դեկտեմբեր ամսին ես ինչ որ հագնում էի, այդ չհակ, այլ մի թեթև սև վերարկու, որտեղ ահավոր տաք էր դրսում։ Եվ ես դեղատների վարչությունում գործ ունեի, գնացի առաջ դեղատների վարչություն և դրանից հետո գնացի դեղատուն։ Ու քանի որ ինֆեկցիաների տարածման սեզոն էր, ես մտա վարիչի մոտ, Միխայել Գրիգորիչի մոտ, որպեսի ամպիցիլին ենտեղ այդպես էր կոչվում այդ անտիբիոտիկը և պիսեպտոլ ստանամ, և այդպես տուփերը դրված հաշվարկ էինք անում, թե ինչ մուտք ագրելու եմ բաժին, ինչքան ապրանք, որ արդեն դուրս եմ գալու, մեկ էլ սենց, այսենց շատ ուժեղ ցնցում զգացի։ Եվ հիշում եմ Միխայել Գրիգորիչին դիմացս, ինձ շատ հետաքրքիր մարդ էր, կարճ, մի քիչ աչքերշիլ, մեկ էլ ինձ մերեսի նայեց ու ասեց, ժաշկա Մարգարիտա ինձ, ես էդ լսեցի ու թողեցի ամեն ինչ ու թռա դուրս, այսինքն առաջի հարկումը և պահեստից մինչև ես դուրս թռա, որ պետք հասնեմ դրսի դուրը, որ դուրը բացեմ դուրս կամ, ինձ ոնց որ հետ էր հրում, ինչ որ մի ուշ, այս ենց տանջվելով գնացի է դուրը սենց բացեցի ու վազում եմ, դիմացս այսպես մեծ, ինչ են ասում, սյուն, էլեկտրալ արելի սյուն էր, ու մարդիկ սենց բրնված էին իրանից, ու ես փորձում էի վազեի կոնե հասնայեցյանը բրնվեի, ու մի կերպ, այ, այսպես մի կերպ հազիվ հասել եմ, ինձ գցելով է, այսպես տանում բերում էր, ու այդ սյունը ես բրնեցի, ու այդ րոպեին, որ ես սյունը բրնեցի, այդ սյունը 180 աստիճանով սենց ինձ պարկացրեց ես կողմ, 180 աստիճանով ես կողմ, ու սենց կանգնեց, իմ դիմացը 9 հարկանի շենք կար, տակը ծաղիկի խանութ, և իմ աչքերի առաջ այդ 9 հարկանի շենքը, այսենց փլվեց, նույնիսկ իմ ականջի մեջ աղմուկը կա, մինչև իմ ազգում է, ձայների այդ, մարդկային այդ ձայների, ու չեմ կարողանում մոռանալ այդ ամեն ինչը, և հետաքրքիրն է նա, որ ես հենց այդ րոպեին մենակ հիշեցի իմ երեխեքիս, ու ասում եմ, ուրեմն ես չեմ պատկերացնում ինչ եղել, ես ասում եմ վազեմ տեղատուն, զանգեմ կեսուրիս և ասեմ, որ հասեք մանկապարտ ես, չգիտեմ ինչ ու ես թրա երկրորդ հարված եղա, ես մտել եմ տեղատում և չգիտեմ ինչի իմ հագի ստապճկաները հանել եմ, սապոքներս վերցրել եմ, ես չգիտեմ ինչ էի անում ու նույնիսկ այդ տապճկաները այսինց իրար կողք էի դնում էլի, որ թապտպված չլնի, ես չէի հասկանում ինչ է, վերցրեցի սապոքներս և դուրս եկա, վազելով, մինչև ես դուրս եկա, երկրորդ ցնցումը նորից տվեց ու կողքը շենքի, այն կողքը փլվել էր արդեն։ Այդ շենքի, նույն շենքի։ Այդ նույն շենքի, այո, ծայրի մասը, այն հետևի մասը, որտեղ միջի վանդանոցային տեղատուն էր, դա փլվել էր։ Ու ես արդեն չէի հասկանում ինչ է կատարվում ու մենակ վազում էի ու կորում էի երեխեքս ու այդ սապուկները, որ հակել էի բարձր կրունգներով էր, տեսա, որ չեմ կարողանում, կոշիկները հակիցս հանեցի և բոբիկ վազում եմ դեպի մեր տան կողմը և մանկապարտեզի կողմը ու երևի ես ենքան այլայլված էի, որ մեքենա է կանգնում, ինձ ասում է, օգնենք բան, չեմ խոսում, չեմ ասում, այնա կորում եմ երեխեքս ու վազում եմ։ Եվ հետաքրքիր բան ասեմ, որ այդ նույն ժամանակ իմ ամուսինը իր ընկերոջ մոտ էր, գործարանից իրեք տրեր ընկերը, և ինքն էլ դուրս է թռել ընդեղից, ու էլի չի ուզեցել իմանա ես կամ չկամ, ինքն էլ է վազել մանկապարտեզ երեխաների հետևից։ Էպիկենտրոնը Սպիտակներ, որտեղից է մեր մյուս հյուրը Հովհանես Կոշկակարյանը, ով նաև լրագրող էր աշխատում Սպիտակի թերթերից մեկում, ճիշտ է, դուք ինչ եք հիշում։ Հիմնականում ես շնորհակալ եմ իմ լուսանկարչական գործիքին, որովհետև եթե ես դուրս չգայի լուսանկարահանման, մեր գրասենյակում 5-ից միայն ես եմ փրկվել։ Ես դրսում էի, դուրս էի եկել նկարահանման պիտի գնայի գյուղերից մեկը, ճանապարհին եմ եղել, իհարկե արդեն տեղ չեմ հասել, հետ եմ վերադարձել այդ ամեն տեսնելով մեքենաների հոսքը, բանը,
եւ այնպես եղավ, ես էլ առաջինը Մարգարիտայի նման գնացի դեպի մանկապարտեզ, որտեղ մի երեխաս էր, զոհվել էր, հետո էլ մյուս երեխաս պարզվեց, որ մի քանի ժամ մնացել էր հլատակների տակ, այնպես էր ստացվել, որ հնարավորություն էր եղել հետագայում դուրս գալու, պատմում էր, որ մեկի շորի վրա ինչ-որ բան կար, բռնված էր, մեկի թևի վրա, ինքը ազատ էր եղել մարզանքի ժամին, կարողացել էր հանգիստ դուրս գալ։ Այսինքն մեկ, իսկ մեր բնակարանը, որտեղ մենք ապրում էինք, 5 հարկանի շենքը վերերբացվել 2 հարկանի հողագույնի, ընդամենը 2 հարկանի բարձրության հողագույն։ Մասնագետների հաշվարկներով այսպեսի մի փաստ կա, Սպիտակ երկրաշարժի երկրակեղևի ճեղքման գոտում ազատված էներգիան հավասարազոր էր 10 ատոմային ռումբերի զորությամբ։ Դուք դա փաստորեն զգացել եք։ Ես ձեզ ասում եմ, դա իսկապես մի, գիտեք ինչ էր, երկրագունդը ոնց որ շուռ էր գալիս, այսինքն պտտվեր ոնց որ, ես այդպիսի զգացում ունեի, այդպես եմ հասկացել ես։ Գիտեք ինչ եմ ասում, այստեղ մի այսպիսի հետաքրքիր փաստ համեմատական երկու երկրաշարժների միջև, ուրեմն Սպիտակի երկրաշարժը մի կողմից, մյուս կողմից Լոմա Պրիենտա երկրաշարժ Կալիֆորնիայի մյուսային, որտեղ ունեցել, որը ավելի հզոր եղել, քան Սպիտակինը, բայց տեսեք, այնտեղ ուրեմն 67 զոհ ընդամենը եղել, 2435 վիրավոր, Հայաստանում եղավ 31,000 ըստ պաշտոնական դարձյալ թվերի։ Այստեղ որտեղ բոլոր ստանդարտները պաշտպանվել են։ Այո, ստանդարտների պաշտպանության խնդիր կա եւ ինչու համարենք ասում, հետո մենք սկսեցինք խոսել, այսինքն մասնագետները սկսեցին խոսել, որ եւ շինարարության ժամանակ չի պահպանվել սեսմակայնության այդ օրինակ տեղական իշխանությունները, կարծես թե մի քանի օր առաջ ցնցումներ են նկատել, բայց հաշվի չեն առել։ Մի օր առաջ այդպիսի ցնցումներ եղել են եւ բոլորը զգացել են։ Դուք իմացել եք այդ մասին։ Այո, այդ ցնցումներ շատ հետեւ, դե Գյումրիում ճիշտ ասած միշտ էլ զգացել ենք հետեւ ցնցումներ երկրաշարժի, այնպես չի որ չենք, ես հիշում եմ փոքրուց, շատ հետեւ եղել է ցնցումներ, բայց ոչ մեկի մտքով նմանուշնության, որ երբևէ կարող է լինել, ոչ մեկը ոչ մտածել է, ոչ էլ պատրաստվել է դրան, ու ոչ էլ համապատասխան ուսուցողական աշխատանքներ է տարվել բնակչության շրջանում, էլ չեմ ասում, ոչ մի շինարարական կառուցման ստանդարտներ չեն պաշտպանվել, այդ մասին ոչ մի խոսք, որովհետև ես ինչ եմ ասում, մամայինս ծնողներս զոհվել են, եւ այդ շենքը 5 հարկանի կոոպերատիվ բնակարան էր, ես որ մոտեցա այդ շենքին, 5 հարկի պանելներ ուղիղ իրար վրա նստած էին, ոչ մի, գիտեք ինչ, ինձ թվում է, եթե ճիշտ շինարարություն կատարվածներ 100% մենք այդպեսի շատ ավելի քիչ փաստի առաջ չենք կանգնի եւ այդքան զոհեր չենք տա։ Անշուշտ։ Մյուս փաստը, որի մասին խոսվում է, որ նույնիսկ այն ժամ, որ շատերը դուք նշեցիք, որ տաք էր, չէ՞, եղանակը, այո, բայց հաջորդող ձմեռը կարծես թե խստաշունչ էր շատ ավելի, այսինքն հունվար ամսին, չէ՞, երկրաշարժ հետո, եւ այսպիսի մի փաստ աչքի ընկավ, որ օդի ջերմաստիճանը իջավ մինչև 35 աստիճան մինուս, եւ շատ շատերը, որոնք երկրաշարժից փրկվեցին, նաև զոհվեցին հենց այդ ցրտի պատճառով, սոսկալի ցրտի պատճառով, դա մյուս փաստն է, որ երկրաշարժի մասին մենք գիտենք, հետո գիտեք օգնություններ էին գալիս եւ այլն, երկրաշարժից հետո առաջին օրերին Հայաստանում կործանվեց փրկարար եւ հումանիտար օգնություն տեղափոխող երկու ինքնաթիռ, Հարավսլավիայից, դա դրա մասին ինչ գիտեք, ինչ էին խոսում, ինչ են պատում։ Պարզապես ես հիշում եմ, կներես, որ արդյոք դա եղանակային պայմանների հետ կապ ուներ, թե այլ դավադրությունների տեսություն էր։ Այլ դավադրություն էր։ Ես չեմ կարող ասել, թող։ Ես կարող եմ ասել, հարավսլավական օթանավը ոչ էր բարձրացել Էրզրումում, Երևանում ուղղվելուց առաջ, ուղևորվելուց Էրզրումը մեր օդ բարձրացել եւ մի մորանա, որ ընդամենը ատոմակայանից 14 կիլոմետր հեռավորության վրա անցա։ Ինձ դրանց ծրագրերը լրի ուրիշ էին, մեկ։ Երկրորդը կարող եմ ասել, ըստ շշուկների, տվյալների, որոնց ոնց են ասում, առանց կրակ ծուխ չի լինում, սովետական խորթային օթանավը
1776-ը, որը ընկավ, դա դատարկ էր։ Իրենք դիտավորյալ բերեցին, գցեցին խորհրդային օդանավը, որպեսի քողարկեն Ղալթախչի կայարանի տակ եղած զինվորական բունկերում զոհված զինվորների քանակը։ Իրենք հայտարարեցին, որ խորհրդային միությունը, որովհետև նախ բոլորը տեղյակ էին, առաջինը, որ Շևարդնաձեն Միացյալ ազգերի կազմակերպությունում հարցազրույց տվեց, ասաց, մենք այդքան չէինք սպասում։ Ուժգնության չէինք սպասում։ Բայց ինչ էինք սպասում այդ դեպքում։ Ուրեմն մի բան սպասում էինք, բայց չէինք սպասում։ Մենք սպասում էինք, բայց այդքանը չէինք սպասում։ Այդ սպասելու մասին սկսեցին վարկածներ շրջանառվել, հիմա քիչ-քիչ կան դրան, որ տեղի ունեցածը բնական արհավիրք չէր, այլ արհեստական։ Այսինքն խոսում էր այն մասին, որ տեղանքում կային ստորգետնյա ռազմական ինչ-որ բազաներ, ռումբեր եւ այլն։ Գյուղի, այո, Ղալթախչի կողքը, հենց Ղալթախչի կայարանի կողքը։ Եվ իրականում ոչ թե երկրաշարժ է եղել, այլ պայթյուն է եղել։ Ինչ գիտեք դրա մասին, ինչ կարող եք ասել, որտեւ շատ այսպես փաստերի համադրումներ նաեւ տեղի ունեցան, չէ՞։ Խնդրեմ։ Նախ ես պիտի ասենք պայթյունից չսկսեմ, այլ պիտի սկսեմ 3-4 ամիս առաջ տեղի ունեցած դեպքերից։ Լենինականում, Սպիտակում, Կիրովականում լսել եմ, որ զինվորականների կանայք վերադարձրել են նշանավոր մարդկանց կյանքը շարքի կտրոնները, գրքերի բաժանորդագրության, որոնց ստանալու համար կիլոգրամներով թուղթ էին հանձնում, կամ նման մի բան, թափուն, թղթի թափուն էին ուզում, ռիզելը, այո, թղթի թափուն էին պահանջում կիլոներով, որպեսի բաժանորդագրեն այդ շարքը գրքերի, բայց իրենք օգոստոս-սեպտեմբեր ամիսներին վեր հետ են վերադարձել։ Այսինքն մտածում են, որ այդ չնա ապրում։ Հարցրել են, այո, հարցրել են, ինչն է պատճառը, ասել են, մի ուժայեմ, մենք մեկնում ենք, մենք հեռանում ենք։ Նույնիսկ սկանդալ էր այն պահը, որ զինվորականներից մեկի կանայք հեռուստատեսությամբ ամսու 7-ին թե 8-ին, չեմ հիշում հիմա, հեռուստատեսությամբ հայտարարել էր, թե ինչու նրանց ասել էիք, մեզ չեք ասել։ Տեղյակ եք պահել, մեզ տեղյակ չեք պահել։ Բայց որ զինվորականների կանայք եւ երեխաները չեն եղել երկրաշարժի ժամանակ ոչ մեկի, դա փաստը։ Այո, իհարկե, ես գիտեմ։ Հետո երկրորդը։ Մինչև երկրաշարժը նրանք լքել են։ Տեղյակ են։ Իրենց ընտանիքները, բաները հանել են, միայն ղեկավարությունն ամնացել եւ ապահով տեղ են կարծես եղել, որ շատ այդ զինվորականների զոհեր չկան։ Շատ քիչ կան, միայն այդ հասարակ զինվորների, շարքայիններից, որոնք Ղալթախչի կայարանի այդ տակի բունկերում էին, որոնք հավանաբար չէին կարող, այսինքն զոհել են դրանց, չէին կարող դրանց հեռացնել, ստիպված պիտի ծառայության մեջ լինեին։ Բացի դրանից կա այսպիսի մի փաստ, որը ամենացայտուն փաստերից մեկն է։ Բոլորս գիտենք, որ 88-ի փետրվարյան Ղարաբաղյան շարժումի սկսվելուց հետո, թե Ադրբեջանի հայությունը Բաքվի կամ մյուս շրջանների, թե Հայաստանի ադրբեջանցիները հեռացան իրենց բնակավայրերից։ Սպիտակի շրջանում ոչ մի ադրբեջանցի, այսինքն ադրբեջանցի չեն, դրանք բոլորն էլ թուրքեր են, 30-ականներին ադրբեջանցի անունն են ստացել, մինչև 30 թվականը նրանք կոչվում էին թուրքեր։ Թուրքեր։ Լեռնային, չէ՞, Թալիշների մասին։ Կարճ ասած, իրենք չեն հեռացել Սպիտակի շրջանից։ Սպիտակի շրջանում կար 4 գյուղ, որտեղ թուրքեր էին ապրում, 2-ը լրիվ թուրքական, 2-ը կես հայեր էին, կես թուրքեր էին։ Թուրքական գյուղերից մեկում, Ղուրսալիում, դեկտեմբերի 3-ին կամ 4-ին մեկ հատ ուղղաթիռ է իջել, առանց տարբերանշանի, առանց համարանիշի, համարի, նրանց մեջ վրա ինչ-որ մեծ թվերով բաներ էր նշված լինում կամ բան, կարճ ասած դեկտեմբերի 5-ին բոլոր թուրքերը մեկ մարդու պես եկան կենտրոն, շրջկոմի շենքի առջև հավաքվեցին և պահանջեցին, որ իրենց տրանսպորտ տրամադրեն, որպեսզի իրենք հեռանում են։ Եվ դեկտեմբերի 6-ին 14 ավտոբուսով բոլորը միասին գնացել են Ղազախ, վարորդներն էլ հետ են եկել ուշ ժամի, 6-ից 7-ի գիշերը, և մեծ մասը քնած են եղել, որ հաջորդ օրը առավոտը երկրաշարժը եղել է և մեծ մասն է զոհվել։ Ինչու մինչև այդ չէին գնում նրանք, հենց դեկտեմբերի 5-ին պիտի գնային։ Եվ վարորդները վերադառնալուց հետո զոհվում են։ Այո։
Բացի դրանից, երբ որ այդ բաները մեկ-երկու հոգի վկայություն են տվել ժամանակին, երբ որ ինչ-որ այդ բաները մթերք էին չէ հանձնում, կաղամբ էին հանձնում կամ ինչ-որ բաներ էին հանձնում, այդ հանձնելու տեղի թուրքական, այդ կես հայկական, կես թուրքական գյուղերից մեկի հանձնման կետում, կարծեմ թուրք ա եղել ընդունողը, եւ երբ որ փողը վճարել ա, այսպես հետևներից չպրտել ա մարդկանց, թե տարեք, տեսնենք, պիտի վայելեք. Այսինքն նախորոք իմացել են, որ պայթյուն է լինում։ Կարծեմ դուք էլ եք մի այդպիսի օրինակով սոցիալական ցանցերը մարգարիտա։ Ասեմ, ես այն ժամանակ ես միշտ լուրեր լսող, քաղաքական ճամփ հետաքրքրվող մարդ եմ եղել, եւ ես այն ժամանակ հիշում եմ։ Շնորհակալություն։ Ես հիշում եմ մեր գերագույն խորհրդի դեպուտատ ունենք Լենա Հարությունյան, ով ուղիղ հարցադրումով հարց տվեց Յազվին, այն ժամանակ մեր նախ մինիստրը ինքն էր պաշտպանության, եւ ես հիշում եմ, որ նա այդպիսի վարկածի հարց տվեց, թե արդյոք սա պայթյուն չասեց, արդյոք սա բնական երկրաշարժ, այդպիսի հարց գնաց, եւ այնտեղ իբր թե ապացուցեցին, որ բնական երկրաշարժը եւ այլն։ Այդ ժամանակվա վարկածներում, սկզբնական շրջանում ոչ մեկն էլ ինչ որ հատուկ չէր ասում, այդ հետագայում արդեն փաստերի իրարտնելով, այդ ժամանակ ուղղակի ասում էին երևի երկրաշարժը, ու երկրաշարժից իբր բազաները պայթել են, դրա համար այդպիսի ուժգնություն է եղել, ես այդպիսի բան հիշում եմ, բայց վարկած, որ մենք տաղանդավոր դաշնակահար ունենք Սվետլանա Նավասարդյան, չգիտեմ գիտեք թե չէ, Սվետլանա Նավասարդյանը շատ մոտ է եղել Լենինգրադի Մարինինյան թատրոնի տնորենի կնոջ հետ, ով երկրաշարժից առաջ իրեն զանգել է եւ ասել է, որ ես ուզում եմ դուք ասես ինձ մոտ, ասում են Հայաստանում շատ վատ իրադարձություններ են տեղի ունենալու, եւ այդ ամեն ինչը ես կարծում եմ, որ խոսվել է, ինչ որ տեղից ինֆորմացիայի դուրս պրծնում եղել է, որ խոսվել է, որ ինչ որ մի բան կատարվելու է Հայաստանում, ինչ որ մի բան պատրաստվում են հայերի գլխին, եւ այո, ինչու չէ, ես չեմ զարմանում, որովհետեւ սովետական միությունն էլ մի դիկտատորական երկիր է եղել, եւ այո, եթե 88-ին մեզանից սկսվեց, հայ ժողովրդից սկսվեց ազգային ազատագրական ինքնորոշման իրավունքի համար գլուխ բարձրացնելը, բան, այո, սովետական միությունը ինչ որ մի ադեկվատ քայլ երևի իրենց կարծիքով մտածեցին լրացնելու համար մեր ժողովրդին, եւ այսպիսի ողբերգություն եղավ։ Եվ դա համընկավ այն ժամանակ հետ, երբ որ Բաքվից առաջին Ադրբեջանից փախստակ ջարդերից հետո փախստականներն էին տեղավորվում Հայաստանում, դրան գումարվեց նաև, այսինքն, եթե փորձենք ամփոփել Սումգայիտյան դեպքերը, Բաքվի ջարդերը, այսինքն, եթե դա այդտեղ կար մարդկային գործոն, այսինքն, ինչ էին ուսում անել, պատժել ժողովրդին, վախեցնել, ինչ ուղղակի հանգստացնել Ղարաբաղի պետական թափը, ոնց են ասում, կոտրել Ղարաբաղյան շարժման, հենց Գարբաչովի պատասխանը դա էր, այսքանից հետո դեռ Ղարաբաղ եք հարցնում, ասել եք, չէ՞։ Որովհետև ես մեր շենքի կողքն է եղել այդ հանդիպումը Գարբաչովի հետ, որ ասեցին եք գալիս է, մեր ջալոց ասեմ, որ 6 օր մենք շենքից չեմ հեռացել, ես գիշեր ցերեկ, որովհետև այնքան է, ուրեմն ամբողջ այդ 5 հարկը իջել էր գետնի տակ, եւ փորում էին, որ հանեին դիագներին, եւ մերոնք երկրորդ հարկում էին ապրում, եւ 6-րդ օրվա գիշերը նոր հասել էին այդտեղ, որ իրենք փախել էին, երկրորդ հարկից վազել էին մինչև նախամուտքը, եւ նախամուտքում մնացել էին, չէին հասցրել դուրս թռնել, ու մենք այդտեղ էինք, որ Կարբաչովը եկավ, ու ես հիշում եմ, որ ես վազելով գնացի, ու մի հատ դույլ էր նավթով դրած, ոդս ընկավ մեջը, ու տենց վազելով գնացինք, այնտեղ կանգնանք, ինքը եկավ, խոսեց, ու այնտեղից ասեց, մեկը գոռաց, թե «Как будет Карабахский вопрос» или что, вот այդպիսի մի բան, ու ինքը շատ զայրացավ։ Պատասխանեց, որ այսքանից հետո ինքը շատ զայրացավ, իր դեմքը միանգամից այլայլվեց, ես իմ աչքով եմ տեսել դա, այսինքն շատ
ասեց, որ մարդասիրական օգնություն է լինելու, մենք ձեր կողքին ենք, մենք ամեն ինչ կանենք եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, բայց դե հիմա եւ առաջին անգամ խորհրդայնությունը օգնության դիմեց ամբողջ աշխարհին, չէ՞, 113 կարծեմ երկրներ։ Առաջին 3 օրը հրաժարվել են, հրաժարվել են, այո, հենց Գորբաչովն էր հրաժարվել, դրանից հետո էլ նախ այդ մասին էլ ասեմ, չեմ ուզում դա մնա մի կողմ, դրսից ահռելի մեծ օգնություն եկա, բայց այդ օգնության ընդամենը 10% Մոսկվայից դուրս եկա, մնացած 10% էլ 90% Երևանում մնաց, այդ աղետի գոտիշ ընդամենը, եթե հաշվենք, ընդհանուրից հավանաբար 1% հասավ կամ չհասավ, նույնիսկ այսպեսի փաստ կա, որ այն ժամանակ կարծեմ Ամերիկայի ձայնը հայտարարեց, թե Ազատություն ռադիոկայանը Կանադայի հայկական համայնքը 400 երիկամների այդ գործիքներից էր բերել արյան մաքրման։ Մոսկվայում առաջարկել էին, որ ինչ-որ Դուշանբեում էլ մի փոքր երկրաշարժ եղել այդ ժամանակ, 2 հատը տանեն Դուշանբե, 2 հատը Հայաստան, հետո էլ հայերը կապնվել էին հետ Կանադա, նրանք էլ ասել էին, եթե չհամաձայնվեն բոլորը Երևան տանելու, հետ բերեք, այդպես էլ հետ տարան։ Հետ տարան։ Այո, այդպես էլ հետ տարան։ Եվ դա փաստ է, գրանցված։ Ես գիտեք ինչ եմ ուզում ասել, իմ մեր ժողովրդին ու մեզ բոլորիս, որ այո, երկրաշարժ եղավ, բայց այդ երկրաշարժն էլ մեզ դաշ չեղավ, եւ երկրաշարժից հետո այ ոնց որ ասում է Օվիկը, ահա որ թալան սկսվեց, թալան սկսվեց, եւ Գյումրու նկատմամբ, աղետի գոտու նկատմամբ անտարբերություն, եւ այդ ժամանակ էլ ռուսները ճիշտ ասած, որ Ռիշկովի գլխավորությամբ, որ ասին 2 տարում պետք է սարքեն հսկայական աշխատանք, արվեց, չպետք է մոռանալ, դա հսկայական, բայց ինչ արեցին մեր ապաշնոր ղեկավարները, նոր իշխանության եկած, ասին, մենք մեր ձեռքով ենք մեր երկիրը կառուցելու, ինչ արեցին, բոլորին հետ ուղարկեցին, ինչ կան որ տեխնիկա կար, ծախեցին, թալանեցին, Գյումրիում 150 շենք հիմքերով փորած, արմատուրաներով կապած, 150 շենք, այդպես էլ մնացել էր, հետո ինչ արեցին դրանից հետո, մեր անուններով չեմ ուզում ասեմ, եթե ասեք, անուններով ասեք, թալանեցին այդ արմատուրաները, քանդեցին, տարան, ծախեցին, գործարանները թալանեցին, մենք գիտեք ինչ թեթև արդյունաբերություն ուներ Գյումրին, ամբողջ սովետականության մեջ մենք ունեինք տեքստիլ կոմբինատ, ինչ արեցին, թալանեցին, գնացին, տեղական իշխանությունները, թե տեղական իշխանությունները չէ, հենց դիրեկտորները տեղական իշխան, ով ինչ հասցրեց թալանեց, ինչի մասին է խոսքը, ես այնպիսի բաներ ես չեմ ուզում արանամ, բայց ես այնպիսի բաներից եմ տեղյակ, մենք ունեինք Գուլպանասկեղենի գործարան, ահա որ թալաներ գնում ենտեղ, մենք ունեինք տրիկոտաժի գործարան, ահա որ թալաներ գնում ենտեղ, երկրաշարժից հետո ինչ արեցին, գոնե իշխանությունները ռուսներին որ վռնդեցին, չսեպականաշնորեին, կամ գոնե ասում են հսկող պակետ ունենային, 51% պետությունը իր ձեռքը վերցներ, ոչինչ չարեցին, ուղղակի ով ինչ հասցրեց թալանեց, երկան բան կարող եմ ասել, այնպես որ երկրորդ երկրաշարժը մենք տեսանք երկրաշարժից հետո, ես կոնկրետ իմ կաշվի վրա ես ասեմ, ես այնպիսի մութուցուր տարիներ եմ տեսել իմ երրորդ երեխան երկրաշարժից հետո է ծնվել, ոչ մեկը գյումրեցիների չի ուզեցել հեռանալ Գյումրուց, եթե նույնիսկ մինիմալ պայմաններին, բոլորը մնացել են իմ կաշվի վրա, եւ իմ նման միլիոնավոր մարդիկ, լիքը կմնային, եթե այդպիսի համատարած անտերության չմատնվեր քաղաքը, եւ դրա համար էլ երկրաշարժից առաջ մենք ունենք 220,000 դեմոգրաֆիկ տվյալներ, եմ ես ձեզ ասում, բնակչություն, իսկ հիմա մենք ընդամենը երևի մի 50,000, 40-50,000 մարդ լինի, այն էլ գյումրեցիներ չեն, գյումրեցիները դուրս են եկել Գյումրուց, իհարկե, ախր քյալակից եկան, շատ լցվեցին, Ախուցխայից, էլի մեր հայրն են, ես բան չունեմ ասելու, ապրեն իրենք, բայց դուք հասկանում եք ինչ եղավ, սա մի ուրիշ տեսակի գենոցիդ եղավ, մեր քաղաքի կերպարը կորավ, որտեվ քաղաքը քաղաք է նաև իրենց ժողովրդով, անշուշտ, կոլորիտ, եւ բոլորը հիմա Լոս Անջելեսում, Մոսկվայում, Եվրոպայի տարբեր երկրներում
Եվ Գյումրեցի չի մնացել Գյումրիում, ես ձեզ ասեմ, ու մեր քաղաքն էլ ինչ կան էլ կառուցել են, ինձ ասեցին ինչ փոփոխ, ես 12 տարի չի եղել Գյումրիում, հետ գնացի, ես մեր քաղաքը շատ գեղեցիկ էր երկրաշարժից առաջ, շատ ինքնատիպ, շատ գեղեցիկ, եւ մեր քաղաքի ղեկավարներից էլ կուզենամ ասել տոնարը հասկանաս նա շատ լավ էլ մեր քաղաքը գեղեցկացրել էին մինչև երկրաշարժը եւ դրանից հետո էլ տեր չեղան քաղաքին այնպես որ մենք ուրիշներին ենք մեղադրում ռուսներին ենք մեղադրում չգիտեմ դրսի թուրքերին ենք մեղադրում իսկ մենք ինչ արեցինք մեր ղեկավարները մեր ժողովրդի գլխին ինչ արեցին երկրորդ երկրաշարժ ինչ արեցին անկախությունից հետո Եվ մինչև այսօր ես միշտ դա ասել եմ դա չէ այսօր այսօր խոսում ենք երկրաշարժ բայց մենք հիմա մի հատ այնպեսի ահավոր երկրաշարժի առաջ ենք կանգնած որ մենք հայրենիք ենք կորցնում ու շատ հանգիստ նայում ենք այս ամեն ինչին ուզում եք բանավ վերածնաս ես միշտ ասել եմ որ ասում են թուրքերը այսպես այնպես օրինակ 15 թվականին մի հատ թուրք հայա փրկել կամ այսպես Ուղղակի դա ուրիշ խնդիր է, բոլորս էլ հիշում ենք Պուշկինի գրած Պետրոս Մեծի Արաբը, չէ՞։ Ժամանակին թուրքերը, որ եկան 11-րդ դարում, հույների հայերի աղջիկներին էին տարել, ամուսնացել, ինչ-որ բան, ինչ-որտեղ 15 թվին այդ թուրքի մեջ հայի գենն է դուրս գցել։ Շատ լավ։ Իսկ այդ մեր հայ ղեկավարներն էլ դեռ իրենց մեջ էլ երևի մի հատ թուրքի գեն կա։ Հիմա շատ չխորանալ Դա ուրիշ թեմա է։ Մեր հայ մեջ հայ գենը վերցում եւ առողջուժերը պետք է հաղթեն։ Անշուշտ։ Անցել է 30 տարի, բայց բնակարանային խնդիրը չի լուծվել։ Դուք կապի մեջ եք, շփումների մեջ եք վերահաշտների հետ եւ այլն խոսում են մարդիկ հիմա ինչ դրամատրություն է Գյումրիում, Սպիտակում։ Ինչու ասենք 30 տարին արդյոք բավարար չէր Գոնե ասենք մինիմալ խնդիրներ լուծելու համար եւ ի՞նչն է խանգարում։ Ես կարծում եմ բավարար էր, եթե իրենք գոնե 90% էլի թալանան էին։ Ասենք բայց գոնե 10% ծախսելու փոխարեն կարելի է։ 10% ժողովրդի ես ասում եմ 90% թալան էին, 10% ժողովրդի մասին եթե մտածային, այսօր աղետի գոտի չէին ունենա։ Իրենք այսօր էլ եթե օգնություն գալիս է, էլի չեն դրամադրում Գյումրու։ Ես շատ նորմալ ինֆորմացիա ունեմ, հենց շատերն էլ քաղաքի ղեկավարներից էլ ուզում են, որ շատ բան անեն, բայց այն կողմից չի գալիս։ Որ կողմից։ Վերևից։ Այսօրվա դրությամբ, ով որ իշխանության ոչ հիմա հեղափոխությունից հետո, այլ հեղափոխությունից առաջ չի եղել դա։ Միայն եւ միայն թալանով են։ Պատճառը թալանն է, թե հատուկ քաղաքականություն։ Ոչ, ես չեմ գո, թալան, միայն անձնական վավաշոտությունը փողի նկատմամբ եւ հարստությունը։ Հուսանք որ նոր Հայաստանում մի փոքր այլ կդրվեն խնդիրները, կաշառակերությունը, թալանը պայքարի հիմնը։ Գոնե առաջիկա տարիներում այն մինիմալ խնդիրները մարդկանց բնակարանին լուծված կլինեն եւ վերջում ուզում եմ տեղեկացնել, որ միջոցառում է կազմակերպվել ՍԼՌ-ի տոներ գլենդելում, չէ՞, բնակարաններ կասնեն։ Գլենդելի Սպիտակի երկրաշարժի 30-ամյա տարելիցի կապակցությամբ հիմա կազմակերպել ենք մի ամբողջ հիշատակի օր, որ տարբեր միջոցառումներ կան, գլենդելի Չևիչես եւ Բրոդվեյ փողոտաների խաչմերուկում նախկին Little Russia ռեստորանի, որ հիմա Impressions Banquet Hall է դարձել, Impressions Banquet Hall-ի դահլիճում առավոտյան 10:30-ին կունենանք նամականիշերի ցուցահանդեսի բացում, որի ցուցանմուշներից մեկը նվիրված է հատկապես երկրաշարժին։ Եվ այդ ցուցանմուշը ամերիկյան տարբեր քաղաքներում մոտավորապես 10 անգամ ցուցադրվել է, 3 անգամ էլ նաև Հայաստանում։ 10-ից հետո 11:41-ին երկրաշարժի ճիշտ սկսվելու պահին պիտի առաջին անգամ օգտագործվի ամերիկյան փոստի կողմից պատվիրված կնիքը, օրացույցային կնիք, որը նշում է, որ երկրաշարժի 30-րդ տարելիցն է։ Հետո ցուցահանդեսը պիտի շարունակվի, կնիքը կօգտագործվի մինչև 18-ը փոստի աշխատելու ժամերին, որովհետև այդ կնիքը որ կա, կարծես այդ բանը, ռեստորանը այդ պահին փոստի բաժանմունքը դառնում։ Հետո երեկոյան ժամը 7-ից էլ արդեն կսկսվի
Գարուշ Հարյանցի երկրաշարժի հարսնացուն գրքի ներկայացումը։ Այնպես որ մի ամբողջ հիշատակի օր նվիրված երկրաշարժի 30-րդ տարելիցին, դեկտեմբերի 7-ին, առավոտյան 10:30-ից մինչև 9-ը։ Եվ շնորհակալություն այդ արքի զրույցի համար, կհանդիպենք միջոցառման ընթացքում, ձեզ հարցնեմ մաղթում։ Մենք էլ քեզ ենք շնորհակալ, որ հիշեցիր մեզ, որովհետև այդ վիշտը տաճված է մեր ուղեղում և 30 տարում, 30 վայրկյան մեր ուղեղներից չի դուրս եկել։ Դե վիշտը երբեք էլ այնպեսի վեր կա, որ ասում են ժամանակը կբուժի, բայց ժամանակը երբեք էլ չի բուժում։ Ի վիճակի չի բուժելու դա։ Կամ վերքեր ոչ է բուժում։ Լույս իջնի մեր զոհերի հոգիներին։ Այսքանը սիրելի հեռուստատեսողներ, շնորհակալություն մեզ հետևելու համար, կհանդիպենք։